Սեպտեմբերի 28-ը աշխարհում նշվում է որպես իրավական գիտելիքի օր։ Առանց իրավունքի չկա մարդկային հասարակություն, առավել ևս պետություն, իսկ առանց իրավունքի գիտակցության չեն կարող լինել ժողովրդավարական հարաբերություններ, թեև ակնհայտ է, որ իրավունք կոչվածը մեր երկրում շատ սուբյեկտիվ մեկնաբանություններ է ունենում և հիմնականում ասոցացվում է տարական հասկացությունների, օրինակ արդարության հետ։ Ժողովուրդ ջան, ինձ շատ բան պետքի, կարկուտ չի եկել իմ գրիշեն ցակել, ես եկել եմ ողորմություն խնդրում։ Միայն արդարություն եմ ես խնդրում, ինձ ոչ մի բան պետք չի, հասկացեք, ճիշտ հասկացեք։ Իրավական գիտելիքը բխում է մարդու աշխարհայացքից, իրավունքի վերականգնումը կարող է ունենալ արյունոտ դրսևորումներ, լինելով արևմուտքի ու արևելքի սահմանագլխին, մեզ առավել բնորոշ են իրավունքի արևմտյան, իսկ նրա վերականգնման համար արևելյան ընկալումները։ Ըստ այն աստղեկից, բռնած ոստիկաններից, բռնած բոլորից, որ մեկին հայո ես, բուկդ կկտրի, միաթե լաբարոտ կկխլի, այնպես որ վերևից նստած եսի հայոյելուս բետար բանա, եսի պայամո, ոնց որ ասեմ սյո, մարալնի դուք կարակ տեսություն ձեզ, դու տղայս տեսքով բարի այսօր գնա վաղարի։ Իրավունքի ընկալումը հոգեբանական երևույթ է, յուրաքանչյուր արգելքի մարդ արձագանքում է բացասաբար, դրան վերագրելով անձնական բնույթի մեկնաբանություն, օրինակ ցածր իրավագիտակցության և պետության իրավական համակարգի հանդեպ անվստահության դեպքում մարդուն կարող է թվալ, որ արգելքը կիրառվել է, որովհետև իրեն բավարար կերպով չեն հարգել, այստեղ դրսևորվում է իրավագիտակցության մակարդակը, խնդիրը լուծվում է իրավական հարթությունում, թե այլ տիրույթում։ 10 կիլանոց միած ձմերի բերի կեսը կտրել եմ, տվել եմ, իրանց կեսը անցկացրել եմ։ 7 ժամ արևի տակ պահա 4 օր պասպորտս խլած, ինչ իրավունք ունի, ես հանցագործ եմ, որ իմ ազնագիրը ձեռիցը խլելա, 4 օրից հետո իմ ես վերցրել։ Իրավունքը պետք է իրացվի, բայց եթե հանրույթն ունի ավանդույթի պակաս և չի հավատում իրավական մեխանիզմներին, սա կարող է հանգեցնել ընդհանրապես ամբողջ համակարգի փլուզմանը, քանի որ առանց իրավունքի չի կարող լինել պետություն։ Մեր երկրում այս ավանդույթը չափազանց վայրի է։ Պետությունը, որը հայկական չի եղել, միշտ եղել է մեր դեմ, ավանդաբար իրավազերկության շատ բարձր աստիճան է ունեցել, և իրավունքի նվաճման համար նրա դեմ բոլոր ելույթները ունեցել են անտագոնիստական բնույթ։ Այժմ կա հայկական պետություն, բայց իրավազերկության ուրվականը շարունակում է հետապնդել մեզ։ Եթե բռնանում են և սպանում են արդարությունը, ժողովրդի իրավունք ունի ցանկացած ճարապարով վերականգնել արդարությունը, ոչ մի ուրիշ խնդիր չկա այստեղ։ Մեր հասարակության մեջ կա նաև այն տեսակետը, որ լավագույն իրավունքն այն է, որը չի ենթադրում պարտականություն։ Մարդկանց մի խումբ մշտապես ձգտում է խուսափել պարտականություններից, ընդ որում սա վերաբերում է սոցիալական տարբեր շերտերի։ Պարտականության յուրաքանչյուր հավելում առաջացնում է բողոք, սա հատկապես տեսանելի է այն ժամանակ, երբ այդ պարտականությունները վերաբերում են ֆինանսներին։ Դոկումենտ չուզեն, ֆակտուրա չուզեն, մուծում ենք 5%, ինչքան աշխատենք հանգիստ, տեղի փողերը թանկ, հաշվապահին տուր, ընդրանտուն դե տակ ինչ էլ մնում։ Մեր պետությունը 26 տարեկան է, իսկ դա արդեն մի տարիք է, երբ իրավագիտակցությունը պետք է որակապես նորմակարտակի բարձանա։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։